ԱԺ Պաշտպանության և Անվտանգության Հարցերի Մշտական Հանձնաժողովը քննարկեց պատգամավորներ Գևորգ Պապոյանի, Արտակ Մանուկյանի հեղինակած ՀՀ Պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենքում առաջարկող փոփոխությունները։ Ներկայացված նրա մշակված տարբերակում փոփոխվել են անհատ զերնարկատերերի համար դրոշմանիշային վճարի սահմանvast տարեկան գումարի չափերը։ Առաջարկում ենք անհատ զերնարկատերերի համար սահմանող տարեկան դրոշմանիշային վճարը փոխարինել հետևյալ սահման չափերով։ Նախկինում ոչ էլ 1 ու 2 միլիոն դրամ հաշվարկման բազայի դեպքում տարեկան վճարում էին 18000 դրամ, մենք հիմա առաջարկում ենք 18000 դրամ վճարել ոչ էլ 2.4 միլիոն դրամ հաշվարկման բազայի դեպքում, այսինքն 2 անգամ ավելի բարձրացնում ենք սահմանը։ Հաջորդը՝ նախկինում 2-4-ից 6 միլիոն դրամ հաշվարկման բազայի դեպքում վճարվում էր 66000 դրամ, մենք հիմա առաջարկում ենք վճարել ընդամենը 24000 դրամ հետևաբար 1 1 2-ից 2-ս ու 4 միլիոնը որը նախկինում 36000 դրամ պետք է վճարային հիմա կվճարեն երկու անգամ ավելի քիչ կամ 18000 դրամ 6-ից 12 միլիոն դրամ հաշվարկային բազայի դեպքում գործող կարխավորումով 102000 դրամ են վճարում մենք առաջարկում ենք վաճարել ընդհանրեն 48000 դրամ տարեկան եւ 12 միլիոն դրամի ավելի դեպքում գումարի դեպքում գործող կարխավորմամբ 180000 դրամը մենք առաջարկում ենք վաճարել 100 20000 դրամ Առաջարկող փոփոխություններով որոշակի օրենքը Մեղմովի ծածրի եւ միջին աշխատավար ստացող քաղաքացիների եւ անհատ ձեռնարկատերերի վրա անկնող ֆինանսական բեռը։ Նախագծի վերաբերյալ գործադիրը սկզբունքային առարկություններ չունի։ Հանձնաժողովը նախագծին տվեց դրական եզրակացություն։